Ինչ կարևոր հարցերի դայում ուզում շարունակություն դարձնել,
Ապրկալելով նաև ձեր ուղղությունը, նրա տղության ուղղությունը, շատ շատ չեչերջում ու զիմբավինա, երոգությունը, շատ կարելու այդ արմուսները անումնի ռոպը։ Ուրեմը առաջինը ես կարծումը, որ մենք ազգովի պետք բայց կարծում եմ, որ մենք պետք է մտածենք նոր ծնող երեխաների, փոքրիկների վրա յանը վերադարձնելու համար։ Երկրորդ կարևոր խնդիրը, որ ես կուզենայի Թուրքի և այս ժողովրդաշարություն հրավիրել, դա մեր անուններն են։ Մենք փորձում ենք աստորեն 21-րդ դարում այսի անուններ դնել, որոնք ոչ մի կապ չունեն հայի հարության հետ։ Ես պետք է խնդրեմ, որ դորեն, որ սրա մասին ևս մենք մտածենք, մենք այդպիսի հայուն անուններ ունենք, որոնցից ուղղակի հրաժարվելը դա ճիշտ չէ մնալու հիմա։ Հաջորդ խնդիրը, որ ես ուզում էի անպայման արձարծել, դա տոհմածարի։ Դուք շատ լավ գիտեք, որ տարբեր երկրներում այսպիսի շարժումներ կան, ես գտնում եմ, որ հատկապես հայերը մենք և որոր նրանք, ովքեր կասկածում են հենց հայերին կամ չլինելու մեջ, պետք է մտածենք հենց տոհմածարը գծելու մասին, որտեղ տոհմածարի գծելը շատ ու շատ մարդկանց կվերադարձնել դեպի գարման դեպի ինքնությունը։ Ուզվեց համաշակ տարվորը որ մարդ դեպի ինքնության չասին կաղափարում, մենք կաղբի իր պարպական հայլեն իր այսօրվա Հայաստանի հանրապետության հետ։ Ես ուզում եմ նաև դիմել մեր սփյուռքահայերին հետևյալ խնդրանքով, հետևյալ գործերով, հետևյալ առաջարկությամբ։ 7 տարի մենք անգամ հայրենիքում կազմակերպել ձեր հանգիստը։ Ես չեմ կարծում, որ դա շատ մեծ պահանջ է, շատ մեծ խնդրանք է։ Եթե 7 տարի մենք անգամ ամեն մի հայ որոշի Հայաստան գա, նշանակում է տարեկան մենք 1 միլիոն զբոսաշրջիկներ կունենանք։ Մենք միայն դա ենք ուզում, դուք կարող եք հանգստանալ, բայց նրանով նաև ուգուտ տալ ձեր հայրենիքին։ Երկրորդ խնդրանքս այն է, որ մենք պետք է իրոք շանթի շարժմանը միանանք և հայկական ահրանքներ դնենք դրսում։ Դրանով դուք իրոք ուգնում ենք Հայաստանին և ձեր հայրենակիցներին։ Հաջորդ խնդիրը ես կարծում եմ, որ ներդրումների մասին խոսք գնաց, չեմ գտնում, որ աշխարհի վրա չկա 1000 հայ, որը ունի միջին կարողություններ և չի կարող գոնե մինչև 100 աշխատատեղ ստեղծել հայրենիքում։ Դա նշանակում է աշխատատեղ ստեղծելով, շահ ունենալով, դուք նաև օգնում եք Հայաստանին, օգնում եք արտադրանքին, օգնում եք Հայաստանի զորացմանը և ծաղկմանը։ Հետևաբար ես պետք է այն բոլոր հայրենակիցները, որոնք լսում են, որոնք տեղյակ են, որոնք մտածում են, իմացեք, որ Հայաստանում բոլոր պայմանները ձեզ համար կստեղծվեն, որպեսի դուք համապատասխան ներդրումներ անեք։ Միաժամանակ կարծում եմ, որ մեր համայնքները, քանի որ շարունակում են հենց բարեգործական ծրագրերը մեր Հայաստանում, ճիշտ կլինի, որ շարժումը լինի համայնքը համայնքին, ոչ թե ամեն անգամ մի տարածքում մի ծրագիր անեն, այլ վերցնել մի համայնք, որտեղ կա և դպրոց, և մանկապարտեզ, և հիվանդանոց, և ճանապարհներ, և որդեր, և հիվանդներ, և այդ համայնքին կոնկրետ օգնել։ Այս դեպքում կարծում եմ, նաև մեր սփյուռքյան կառույցների և համայնքների գործունեությունը շատ ավելի չափելի կլինի, տեսանելի կլինի և պարզ կլինի, թե ինչպիսի ակցունք և աշխատանք են կատարվել։ Էրմենկյանի գործունեությունը Արարատյան դաշտում, ինչքան է կարևոր և աշխատատեղեր է ստեղծում, և հողերն է մշակում, և գիտությամբ է զբաղվում, և փորձում է գինեգործությունը, խաղաղագործությունը զարգացնել։ Սա պաստորեն կոնկրետ ծրագիր է և մենք պետք է մտածենք այսպիսի ծրագրերով առաջ տանել մեր հայրենիք սփյուռք գործակցությունը։